Ezt a néhány napet szem Varcsapeti Paston és Zsamanak, ahol a pesz Szbálecnok. Nikol Pasinyan, Azad, Ankach, kam Hzor Hayastan, Csiuzu. Inke fake Hayastani, és Kanavurna. Inke fake Varcsapeta. Եվ քանի որ իր ջատագովները ու սատարողները հիմնական ու համացանցային ֆեյքեր են, մենք որոշել ենք իր փոխարեն, ինքը անդադար ասում է, որ հուշք ու հանրահավաք կանի, կազմակերպի իր աջակիցների հանրահավաք, մենք որոշել ենք իր փոխարեն իր աջակիցների հանրահավաք կազմակերպել. Այստեղ իր բոլոր աջակիցներն են, Մերսում Ձինուլը, Նվերների աշխարը, Խպարտ Խայուրին, Կյանքի աշխարը, Դուխով Հայաստանը եւ այլոք. Այդ մարդը Fake Հայաստանի վարչապետն է։ Դե Fake Հայաստանի ֆեյքերն էլ թող իր համար իր աջակցության ցույց տան։ Սա երևի ամենաանկեղծ ցույցն է, որը եղել է վարչապետի աջակցության։ Այսօր ես նման բան չասեցի։ Ես ասեցի, որ վարչապետը իր եւ մի շարք գրպանային օլիգարխների միջոցներով զորքեր է պահպանում ֆեյքերի։ Դա բազմիցս խոսվել է դրա մասին, տանել է դիրույթ, իհարկե ֆակտորին չի գրես ակցիան, բայց դա նորմալ է։ Բոլոր են գիտեմ, հաշվի առնելով դրա մասին։ Հաշվի առնելով այն փաստը, որ իրեն աջակցում են ֆեյքերը, հետո ֆեյքերների համար ցույց են։ Այս բոլոր մարդիկ Նիկոլ Փաշինյանի հասցեին հիմնավորված քննադատություն անող եւ ամենաահավորը բոլոր այն հերոսի մայրերին զոհված զինծառայողների մայրերին, անհետ կորածների մայրերին, որոնք իրենց ձայնն են բարձրացնում այս կամ այն ցույցի ժամանակ, հատուկ այդ նյութերում հրահանգավորված հայհոյում են հերոսի մայրերին։ Դե հիմա թող այդ մարդիկ Նիկոլ Փաշինյանի համար, ճակատների մեջ մարդիկ, իհարկե, Նիկոլ Փաշինյանի համար ցույց տան։ Փաշինյանը ֆեյքա Հայաստանի վարչապետն է, թող ֆեյքերի համար էլ խոսի։ Այն շատ շնորհակալ եմ լուսաբանման։ Նիկոլ Փաշինյանի օրակարգում նախարարականի հարց կա, երկրորդը այդ թվում նաև այն նման ֆեյքերի կողմից գեներացված կեղծ Հայաստանի պատրանքում ապրելու պատճառով չի։ Ինքը չի տիրապետում իրավիճակը։ Ինքը մտնում է լայվ ու իրեն թվում է բոլոր այն սրտիկները, որոնք իրեն դնում են իրական մարդիկ։ Նրանք այս ֆեյքերն են։ Եվ եթե պարոն Փաշինյանը ինքը տեղյակ չի դրանից, ապա մենք եկել ենք իր աչքերը բացելու, թեպետ մենք գիտենք, որ նա ինքը անձամբ դա կազմակերպում է, ուր մնաց տեղյակ չի դրանից։ Իսկ պարոն Փաշինյանի հրաժարականում ասով լավ համոզել ես։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ մեզ իրեն ճակատների մեջ համոզել հրաժարական տալ։ Դուք դուք ձեր չի համաձայնել։ Միայն փողոցի ճնշում չի։ Պարոն Փաշինյանի հրաժարականը պահանջում են Հայաստանի երկու սեփագույն աթոռներ, երկու կաթողիկոսներ։ 200-ից ավել համայնք արդեն կոչա։ Գուհեր, գիտությունների ազգային ակադեմիա, անհատներ, մտավորականներ։ Ես չգիտեմ ուրիշ ով պիտի կոչ անի պարոն Փաշինյանին, որպեսզի ինքը հեռանա։ Իշխանության ներկայացուցիչներն ասում են կաթողիկոս ժողովրդի։ Գիտեք, որոշ իշխանության ներկայացուցիչների համար ժողովուրդ է ֆեյքերն է։ Ու այն կեղծ լիբերալ զանգվածը, որի վրա իրանք հաճախ հիմնվում են։ Ես չեմ ուզում թվարկեմ այդ տարբեր հարաբնույթ մարդկանց խմբերի ներկայացուցիչներին, բայց կաթողիկոսից, մեր եկեղեցուց ավելի կարևոր եւ ավելի ժողովրդական, ավելի միավորող կառույց ես չգիտեմ։ Անբացատրելի պնդերեսություն է պետք ունենալ նման քանակով մտավորականների, եկեղեցականների եւ պաշտոնյաների կողմից հետո հրաժարական չտալ։ Դներեք, գիտեք, միայն Փաշինյանի հրաժարականով չէ, դուք գիտեք, ամենը նաև արտահայտում է, որ օրինակ Ղարաբաղի, որ պարոն Փաշինյանը հրաժարական տա, բայց փոխարենը վարչապետ ընտրեն օրինակ արժանապահ Արար Մյոզյանին։ Լսեք, ինչու՞ է խնդիրը։
ես հուսամ երբեք չեմ զախտի մի Հայաստանում, որտեղ փաստացի իշխանությունից զատ, նաև օրինական, այսպես ասած, դե յուրե իշխանությունը պատկանում է Հանրապետականին, կարծում եմ Հայաստանում ապրող բոլոր մարդիկ հասկանում են, ես ինչի մասին եմ խոսում։ Հուսամ երբեք չեմ զախտի այն Հայաստանում, որտեղ փաստացից զատ, նաև դե յուրե իշխանություն ունեն Հանրապետականը, դա մեկ։ Իսկ երկրորդը, միակ խնդիրը, որը վերաբերվում է հրաժարականի պահանջին եւ ժամանակավոր կառավարության կողմից կառավարության գործառույթների իրականացումը, վերաբերվում է նրան, որ արդար եւ գործընթացների կառավարման ընտրություններ կազմակերպել։ Հասկանում եք, խնդիրը այստեղ միայն ընտրությունները չէ, ամբողջովին ունակ չի ընտրությունները կազմակերպել։ Խնդիրը այստեղ հրատապ, ամենահրատապ խնդիրների լուծումն է, սկսած գերիներից, վերջացած սահմանագծման աշխատանքներ։ Որովհետև պարոն Փաշինյանը ոչ մի քիչ շատ ավելի ստահում ադրբեջանական GPS-ներ։ Հարաժեշտ է մի մարդ, որը բացի ադրբեջանական GPS-ներից ինքն էլ GPS ունի եւ ոնց ասեմ, կզած չի խոսում բացի։ Հարցն այն է, թե Փաշինյանը հրաժարականը դարձավ, դուք ձեր նպատակը ասում եք եւ վարչապետը։ Ես ասացի, որ ազգային բնակության շարժման նպատակը կայանում, որպեսզի ժամանակավոր կառավարություն, որը իրականացնի բոլոր այն գործառույթները, որոնք այս պահին կառավարությունը չի իրականացնում։ Դուք հասկանում եք, մեր գյուղացիները գնում են, բանակցում են ադրբեջանցի զինվորականների հետ, որպեսզի ճշգրիտ սահման գծի։ Իսկ պարոն Փաշինյանը կառավարության նիստում հպարտ-հպարտ ասում է, Սոտկի վարչական շենքը Հայաստանում մնաց։ Այդ մարդու ոնց կարելի է բանալ։ Այդ մարդու ճաղում են նաև բանը։ Հա, այս ժողովուրդը այո։ Գուցե, որևէ խնդիր չկա, ինչ որ քանակությամբ մարդիկ իհարկե վստահում են։ Ինչ որ քանակությամբ։ Բայց ինչ որ ես այդ մեոս։ Բայց ինչ որ ես այդ մարդկանց քոչերը չեմ լսում։ Մարդկանց 99%-ը ասում է Փաշինյանը պիտի միանշանակ հեռանա։ Դրանց ներողություն եմ խնդրել։ Տեսել եմ այդ ցույցը, գիտեմ կազմակերպիչներին, արդեն բացահայտվել են, թե ովքի են կազմակերպիչները, ում բարեկամն են եւ ինչի համար էին ան։ Հայկ Սարգսյանին ողջույններ 5000 դրամանոց ցուցարարներ հավիրելու համար եւ այլն եւ այլն եւ այլն։ Խնդիրը կանում են անում։ Կա 100%-անոց կոնսենսուս, որ Նիկոլ Փաշինյանը պիտի հեռանա, կա որոշակի քննարկում, թե երբ ով նա փոխարեն պիտի գա, բայց ես Հայաստանի Հանրապետությունում բացի իրենից եւ իր ազգականներից եւ այն բոլոր այդ մուսուլման կապարտեզի պատգամավորներից, որոնք վարկեր են վերցրել եւ ասում են, դե վարկս ոնց են փակելու, եթե հիմա արտահերտ ընտրություններ գնան, բացի իրենցից եւ իրենց ազգականներից, կարծես թե բոլորը համաձայն են, որ Փաշինյանը պիտի գնա։ Խնդիրը քննարկվում է արդեն, թե ով կլինի հետո եւ երբ պիտի տեղի ունենա այդ հրաժարականը։